Ես շատ կարճ շնորհակալություն խոսք տալու համար, որովհետև ընթացքում ես մի քանի գրառում եմ արել, ես լավ կլներ հետ բերեիք, ուրեմն շնորհակալություն, ուրեմն համաշխարհային գրականության մեջ գրված են օրինակներ, շատ ողբերգական, երբ անկապնելի բաներ կպցնում են, ստեղծում են ինչ-որ անհասկանալի հրեշ, մեր ուսանողները կարդացել են Մերի Շելի և գիտեն Ֆրանկենշտայնը ով է եղել։ Մեր ուսանողները նաև գիտեն Գյոթեի Ֆաուստի երկրորդ մասը, որտեղ արհեստականորեն ստեղծված Գոմունկուլը այդպես էլ չկարողացավ կյանքի կոչել և ապրել։ Ուրեմն օրի գիրք կարդացեք որոշում հանելուց առաջ։ Պարոն Մանուկյանի խոսքին ուզում եմ ավելացնել մի ճշտում, ինձ թվում է, ծնողները երեխայի անունը չեն փոխի, որովհետև ծնողները նրան դաստիարակել են, մեծացրել են, կյանք են տվել, ծնողը չի փոխի, դա փողոցում անցնող պատահական մարդը կարող է գա ասել, ես որոշել եմ անունը փոխել, ծնողի դիրքորոշում չի դա։ Ինձ համար շատ ցավալի է նաև մանկավարժականի ռեակցիան, որովհետև որևէ մեկը մեզանից երբևէ թույլ չի տվել վիրավորական ինչ-որ մանկավարժականին հասցեագրված բան, բայց քանի որ մեր կառավարության ներկայացուցիչները, որոնք անցյալ անգամ այստեղ նստած էին, նրանք նախ հիացմունքս պիտի հայտնեմ, որովհետև այդպիսի փայլուն տիրապետում, գիտեք, այդ մանիպուլյացիոն, պրովոկացիոն դիսկուրսին տիրապետելը ամեն մարդու բան չի, դոյս իրա մանիպուլյացիվ դիսկուրսի մեջ հանգարծ անցնում է նրան մի կայց պրովոկացիայի, և այդ պրովոկացիային պատասխանելով ինչ-որ բաներ կարող է ասված լինեին, որովհետև նոր ռեյտինգի մասին այսօր ծյով շատ խոսվեց, ինչպես նաև Սկոպուսի, և ես կարող եմ ձեզ ասել, որ նախ Սկոպուսում տպագրվել այնքան էլ դժվար բան չի, մենք ուղղակի այդ նպատակը մեր առջև չենք դրել, բացի դրանից մեր դասախոսը շարքային չի կարող երկու աշխատավարձ վճարել այդտեղ դիմելու և տարիներ սպասելու համար, թե կտպվի արդյոք այնտեղ, թե չէ։ Եվ Սկոպուսը, ինչքանով որ ես եմ հասկանում, եվրոպական բուհերում և հայտնի գիտնականների միջավայրում առանձնապես լսել են ինչ-որ բան։ Ես չեմ սիրում իմ մասին խոսել, բայց երբ որ Սորբոնում ինձ առաջարկել են նախագահել դոկտորական դիսերտացիայի պաշտպանություն, հանձնաժողով նախագահել, ինձ ոչ ոք չհարցրեց, քանի հոդված ունես Սկոպուսում, այդպես որ մանկավարժականը թող չնեղանա, մենք ամենայն հարգանքով ենք վերաբերում նրանց, բայց եկեք Ֆրանկենշտայն չսարքենք, էլի մեր բուհերը։ Եվ վերջապես մի խնդրանք, սիրելի կոլեգաներ և ուսանողներ, մեր բուհը լեզվական չի միայն, երբ որ դուք ասում եք, որ լեզվական է, դուք նեղացնում եք այն հսկայական քանակությամբ 28 բակալավրիական և 26 մագիստրոսական ծրագրերը, որոնցում լեզուն միջոց է միջազգային ասպարեզում մեր տեղը գտնելու, այդպես որ կներեք, որ այդպես մենց ստացվեց ուղակի, այդ ռեպլիկը չէի կարող չասել, շնորհակալություն։